Կարելի ակում գնալ, թե ոչ։ Կոպիտասած գիշերային ակումբները սատանայի իշխանության տակ աշխարհի մի մասն են։ Իրանք ստեղծված են մեղավոր ցանկությունների համար։ Ակումբները հիմնականում գոյություն ունեն երկու նպատակի համար. Ալկոհոլ խմելու և հակառակ սեռի ներկայացուցիչների հետ հանդիպելու համար։ Այո, կա երաժշտություն և պար, բայց հիմնականում մարդիկ հատկապես միայնակները գնում են ակումբներ խմելու և ծանոթանալու ուրիշ մարդկանց հետ։ Նրանք աշխարհին են, և թեև քրիստոնյաները աշխարհում են, նրանք չպիտի լինեն աշխարհից։ Աշխարհից լինելը նշանակում է ուզել այն բաները, որոնք Աստծո չեն։ Աստված ցանկանում է, որ մենք արդար և սուրբ լինենք, քանի որ նա մեզ այդպես է ստեղծել։ Կյանքի առավելությունները, որոնք նա ծրագրել է մեզ համար, շատ ավելին են, քան այս աշխարհի առաջարկած փոքրիկ, կարճատև հաճույքները։ Նման վայրերը քրիստոնեների համար չեն։ Նաև կարևոր է հաշվի առնել, որ մեզ տենում է աշխարհը, ու երբ ոչ հավատացյալ մարդը տեսնում է Հիսուս դավանողին մեղավոր տեղում, գայթակղվում է և ավելի է հեռանում քրիստոնեությունից։ Ակումբը գրավում է նրանով, որ այն շատ հաճելի, զվարճալի և հետաքրքիր է, բայց այնինչ մենք չենք տեսնում դրա հետևում, հետևանքներն են։ Ալկոհոլը ու թմրանյութները այն ամենն, ինչ կարելի է գտնել գիշերային ակումբների մեծ մասում, և չափազանց վտանգավոր է թե ֆիզիկապես, թե հոգևորապես։ Մենք պետք է թույլ տանք, որ մեր լույսը փայլի ուրիշների առջև, որպեսզի նրանք տեսնեն մեր բարի գործերը և փառավորեն մեր երկնային հորը, ինչպես գրված է Մաթեոս 5:16-ում։ Դժվար է հասկանալ, թե ինչպես կարող է Քրիստոսով մեր նոր կյանքի լույսը շողալ սատանայի վայրում։ Սիրելիներ, եկեք երջանկության զգացումը փտրենք ոչ թե ինչ-որ վայրերում և մարդկանց մեջ, այլ Աստծո մեջ։ Նա ձեզ հաստատ չհիասթափեցնի։ Այսօր այսքանը։